Համաթոմասյան, մենք մի փոքր ուշմ մոտեցանք, ուզում ենք ձեր մոտեցումը հասկանալ Թուրքիայի հետ առևտրային կոմունիկացիաները բացելու, առևտրային հարաբերությունները սկսելու վերաբերյալ, հատկապես որ Հայաստանում գործարարներ կան, որոնք շատ ոգևորված են դրան Թուրքիայի հետ կապեր հաստատելու հեռանկարով։ Գիտեք ինչ, կարող են ոգևորված լինել, իհարկե տարբեր մտքեր կարող են լինել, ես էլ ոգևորված կլինեի, եթե չլիներ այսօրվա իրավիճակը պատերազմական ժամանակաշրջանից հետո, ինչ որ տիրում է մեր երկրում. Հարևանների հետ պետք է ունենաս բարիդրացական հարաբերություն, եթե դա չունես, գոնե պետք է լինի դիվանագիտական հարաբերություններ և հնարավորություններ շփվելու, ինչու և տնտեսական հարաբերությունների զարգացման։ Բայց դուք պատկերացրեք, երկու հարևան իրար հետ վիճել են, կռվել են և իրար սպանել են, այսինքն իրանք արդեն պրոբլեմ ունեն։ Հլը նույնը մեր հաշվի առնելով տրադիցիաները, ժամանակահատվածը կես տարի չի անցել դրանից հետո, ինձ թվում է դա բերել է նոր կոնֆլիկտների։ Մենք մեր երկիրը այսօր դրան պատրաստ չէ։ Ո՞նց եք պատրաստում լուծումը։ Հիմա իշխանությունները գործող, եթե չփոխվեն իհարկե, մտադրված են ամեն դեպքում կոմունիկացիաներ հաստատել, դու նաև այդ իրենց ստորագրած չարաբաստիկ բացատղտով նաև որոշակի այդ կետեր կան, որ պետք է առևտրային կոմունիկացիաներ ապաշրջափակվեն և միջանցք լինի, չգիտեմ, Ադրբեջանի, Թուրքիայի հետ կապ հաստատվի։ Սենց մի ոչ թե ասացածք, այլ իմաստ ունի խոսքեր կա, որ ասում է, իսկ ո՞նց է ձեզ թվում, երկար պետք է սպասենք լավ ժամանակներին։ Հիմա եթե պետք է սպասենք, ապա երկար։ Իսկ մենք չպետք է սպասենք, մենք պետք է գործենք։ Եվ եթե ասում եք, որ նոր իշխանությունները, եթե մեր հանրությունը մենք դրան պատրաստ ենք, ուրեմն հանրությունը պետք է իր ձայնը ասի, խոսքը անի և դուրս գա դրան դիմակայելու։ Այսինքն դուք հիմա պատրաստ եք գնալ նրա հետ ընտրությունների և մասնակցել նույն հարցության մեջ Նիկոլ Փաշինյանի հետ իշխանության գալու համար։ Ես իմ տեսակետը, թե ոնց է ավելի ճիշտը մեր երկրի համար, արդեն ասել եմ, պատրաստ եմ մի անգամ ևս կրկնել։ Առաջինը պետք է լինի ժամանակավոր կառավարություն, որովհետև այս վիճակում թե երկրում տիրող, թե արտաքինում գլոբալ աշխարհում տիրող իրավիճակի հետ կապված, սխալ է գնալ կարճ, շատ սեղ ժամանակներում արտահերթ ընտրությունների։ Մենք ունենք խնդիր, որը որ կապված է մեր սահմանադրական օրենքի, որը որ կապված է ընտրական օրենսդրի փոփոխությունների հետ կապված, պետք է լինի ժամանակավոր կառավարություն, որը ունի երկու ճանապարհ, մեկը քաղաքական ուժերից կազմված ժամանակավոր կառավարություն, իսկ մյուս դեպքում պրոֆեսիոնալներից կազմված, այսինքն կրիզիս մենեջերներից կապված ժամանակավոր կառավարություն, որը կկառավարի երկիրը և պատրաստի 6-12 ամսվա ընթացքում նոր ընտրությունների։ Ես նրա մասին առսել եմ դերևս հոկտեմբերի վերջին, երբ որ տեսնում ենք, թե ինչի է գնում արդեն դա հասկանում և բարձրաձայնում ենք, և կրկնել ենք նոյեմբերին մինչև քաղաքական հայտ ներկայացնել։ Պարոն Թոմասյան, կներեք, բայց այդ մասին միայն դուք չեք ասել, մյուս ուժերն էլ են ասել, բայց հիմա փաստը տեսնում ենք, որ ոչ ձեր ասածը տեղի ունեցա, ոչ նրանց ասածը, և հիմա Փաշինյանի օրակարգով մարդիկ գնում են ընտրության։ Եվ անհասկանալի է, թե այս դեպքում դուք և ձեր պես մտածող այլ մարդիկ ինչ են անելու։ Ժամանակը ցույց կտա, դրա համար էլ մենք անում ենք այն, ինչ որ պետք է անել, եթե մնանք իներտ, ոչինչ չանենք, ուրեմն պետք է գնանք ընտրության։ Իսկ ինչ լինենք ակտիվ, համախմբվենք, հասկանանք պրոբլեմը և գտնենք դրա լուծումը, իհարկե պետք է լինենք ակտիվ, համախմբվենք և դիմակայենք այն քայլերին, որ գտնում ենք, որ սխալ է անում երկրի համար, այսինքն գոյություն ունեն անձնական ցանկություններ, անձնական տեսակետեր և երկրի ավելի համար անհրաժեշտ տեսակետեր։ Դրանք ընդամենը բարի ցանկությունների շարքից են, կարելի է համարել դեկլարատիվ հայտարարություններ, բայց կոնկրետ քայլեր ձեր կողմից ձեռնարկվում են հիմա, որպեսզի Նիկոլ Փաշինյանը չմնա իշխանության և չգնա արտահերթ ընտրությունների, այլ լինի ձեր ուզածով։ Այդ ամեն ինչ, ինչ որ ասում եք, իհարկե ձեռնարկվում է, հիմա որ մենք հավաքվում ենք, դա այդ ձեռնարկված քայլերի սկիզբն է կամ ինչ-որ մի գործընթացի ժամանակահատվածն է, իհարկե դրանք մենք տվել ենք ժամանակ,
44-օրվա ընթացքում կառավարությունը տվյալ իշխանությունը, որ դա հրաժարական։ Իսկ ինչ եք անելու, եթե չտա։ Մենք աշխատում ենք ամեն օր դրա վրա, համախմբում ենք ձեզ, համախմբում ենք մեր հանրությանը, որ հասկանան, հասկանալի դառնա, ունեն գրաֆիկ գնալով տարբեր ռեգիոններ եւ աշխատելով ժողովրդի հետ, բացատրելով, որտեղ ոչ բոլորն են տալիս համապատասխան գնահատականը եւ պատկերացնում ինչով կարող է ավարտվի մեր այսօրվա կարգավիճակը։ Ունենալով համապատասխան արդեն տեսակետ փորձ, փորձում ենք անել ամեն ինչ։ Վերջին հարցը, ձեր երրորդ ուժ նախաձեռնությունը ի վերջո որպես կուսակցություն գրանցվել է եւ եթե ամեն դեպքում գնա Նիկոլ Փաշինյան ընտրությունների եւ հնարավոր չէ լինի դա կանխել, կմասնակցեք ընտրություններին թե ոչ։ Մենք հիմա տարբեր բանակցությունների, հանդիպումների ձևավորման փուլում ենք եւ վերջնական, երբ որ արդեն պարզ լինի, միջև հիմա դու գիտեք ընտրությունները որ օրն է լինելու։ Հրաժարականը ո՞ն է։ Դե ասել են, ասում էին, որ դրանից մի ամիս առաջ ասում էին, որ չկա հանրության պահանջ արտերտ ընտրությունների, ասում էին, իսկ հիմա ասում են հակառակը։ Դա համապատասխան կա։ Գրանցվելու եք որպես կուսակցություն։ Մենք էլի եմ ասում, կորոշենք, մենք բանակցությունների մեջ ենք, կորոշենք, կարող է լինի դաշինք, կարող է լինի կուսակցություն, որը որ կունենա այդ ժամանակահատվածին մոտ ավելի էֆեկտիվ լուսման ձև, նա էլ կորոշենք։ Շնորհակալ եմ։ Մասյան, այսօրվա ձեր հանդիպումից ինչ սպասելիքներ ու ակնկալիքներ ունեք։ Մենք գիտեք ինչ կա, ամենակարևորը, որ կարողան տուն նստել ոչինչ չանելը, դա ամենավատ բանն է։ Եթե ամեն մի մարդ մեր հայրենակիցներից գիտակցի, որ ինքը կարող է մի բան փոխել և մասնակցի ակտիվանա, մենք ունենանք ավելի լավ ռեզուլտատ։ Դրա հետ կապված մենք ամեն օր տանում ենք տարբեր ձևաչափով աշխատանքներ, այսօր ունենք գործարարների հետ հավաք, շփման, իրար հետ ավելի բաց զրուցելու, հասկանալու, տարբեր տեսակետներով փոխվելու և որոշում ընդունենք, թե ինչ ճանապարհով են գնալու, ինչպես նաև առաջարկենք տվյալ իրավիճակից, որտեղ որ գտնվել ենք, համապատասխան երկ։ Այսինքն ոչ քաղաքական, այլ բիզնես, հա, գործարար շրջանակներում ոնց կարողանա։ Գիտեք ինչ կա, բիզնեսը և քաղաքականը իրանք շատ սերտ իրար հետ կապակցված են։ Բիզնեսը դա, բիզնեսի հաջողությունը դա էֆեկտիվ կառավարումն է։ Էֆեկտիվ կառավարումը, ինչպես նաև մենք զգում ենք, երբ որ կառավարիչները գալիս են, պետությունն են կառավարում, չէ՞, որ ասում ենք կառավարություն, չէ՞։ Հիմա եթե կառավարիչները, մեր երկրի կառավարիչները դինեն կրիզիս մենեջմենտը էֆեկտիվ կառավարումներ, մենք ունենանք ավելի լավ էֆեկտիվ մեր երկրի զարգացումը։ Եթե դուք մեր տանը նստած, ովքեր որ նայում են հեռուստացույցները, ժողովուրդը գնահատականը տան, որ մենք գոհ ենք մեր երկրի իրավիճակից, դա նշանակում է մենք գոհ ենք մեր երկրի կառավարիչներից։ Իսկ եթե մենք ունենք դժգոհություններ, դրա համար կան ավելի էֆեկտիվ միջոցներ, որը որ պետք է փորձենք ձեռնարկել, կազմակերպել, անել։ Դա է մեր հիմնական նպատակը, որը որ փորձում ենք անել։ Սակայն այսօրվա գործարարները միշտ չեն կապում, չէ՞, որ այստեղ կարող են ինչ-որ առաջընթաց ունենալ այս իշխանությունների հետ։ Չեմ անում, կհանդիպենք, կզուգցենք, կհասկանանք, մենք էլ եմ ասում, մեր հավաքը քաղաքական հավաք չէ, մեր հավաքը գործարարների հավաք է, որ հավաքվել ենք գտնել առաջինը գնահատական տալ, թե ինչ վիճակում ենք գտնվում, մեր տնտեսությունը, ինչ բացեր, ինչ հնարություններ ունենք, հասկանանք, մտքերով փոխանակում անենք և առաջարկենք տվյալ իրավիճակից դուրս գալու տարբեր լուծումներ։